Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, այսօր ցույց կտամ ինչպես բան Minecraft-ում ստանալ լակի բլոկի բլոկներ։ Այսօր ուրեմն մենք մտնել ենք այսպիսի մի բան, գրել են Minecraft command-ի block commands, lucky block, extra silk-ն կթողնեմ ապիսանյայում անպանան մտեք տեսեք։ Ուրեմն ստեղ ինքը տայսա get the command, ստեղ կտեսնում եք sense բանա բացում։ Տայսա get the command, sense command-ներ ա բերում։ Տայսա copy the command։ Հիմա ինքը copy արված, մտնում եք Minecraft 1.8 get make server օպերատորն քիչ մոտի կարի, ահա մտնում եք լուբոյ դաշ, մտակ, հիմա այստեղ գնում եք command, բայց նաուջեն դե այնայուսում, այս չեմ է, give է, ուրեմը գրում եք Leon 10, չէ, այդի ձեր նիկից է կախված, ձեր նիկը ինչ ասենք, այդես նիկը, այդի նիկը կգրեք, նով կախված, գրում եք Minecraft, give է Leon 10 Minecraft, բաժանած command, տակի գիծ, բլոկ, ասենց ուշադիր նայեք, ուշադիր, օպերատոր ասենց կանեք։ Եվ օքեյ, նայեք, մենք ստացանք այսպիսի մի հետաքրքիր բլոկ։ Այս բլոկը պիտի լինի անպայման այսպիսի քառակուսի, որտեղ ուրիշ բլոկներն եկան, որ այսենց իրանք զիզիպիզիսեն են, բաներ են, որ քառակուս 1.8 get make server-ում մտնում եք այստեղ, տալսեք օպերատորը քիչ արի այստեղ։ Չի չի երևի։ Ուրեմն նայեք, այս է սխմում, կայնեք այսի, նայք control եւ այս v-ն սխմած ու արագ տարնդե ոչ ասեմ, նայք եկավ, չէ՞, լավանջատի օպերատոր լույսը, ահա, եւ տեսեք դան, դրանից հետո եկալում եք լուբոյ բլոկ, օրինակ կլինի s, կլինի s, կլինի s, կլինի option, եկալում եք լուբոյ բլոկ, ես բավարշ եմ սիման, էսի դրամատիզմը ես, դուք եք ուզում եք ես դրեք, որ համոզում եք, ահա, ես բաներ եմ բերում, նայեք, կանեք թոլացվի լրի, նայեք, ստեղ բերում եմ lucky block command by each Minecraft, էսի չեք սխնում, we could click this sign to get your items, էսի չեք սխնում, we can click this sign at the story the machine, էսի չեք սխնում, սխում եք էսի, նայեք, էսի սենց հա, էսի սենց գույնա, էսի կարմիրներ ա, էսի եք սխում, սենց բաներ ա բերում, ուրեմը, էս սնանք ինչի համար են մեզ պետք գա լու, նայք, սենց բաներ ա տալու ձեզ, են նրանք չի լու, ուրեմը նայք, օպերատոր, մի քիչ օպերատոր, դնում եք էս, գնում եք, էս զավատոյ բլոկը վեկալում եք, գցում եք այս էսի, որը վեկալում եք զոլետ, վեկալում եք զոլետ, նայք սենց որձակ բիլ, գցում եք ես որձակ, սենց ձու էր աշվ, մեկի կատակոր ենք էր, նայք ես զնում եք սենց որը կակաբել, նայք, ես պիտի ճարտեք, նայք ինչ բերավ, լակի ես միչ կակ, ուշում ես, դպեսնում, հեջ, անձամ, լավ, ժողով ճար, այսեր մա այսքան է դրեմ եք,